Գյումրիում Ինովատոր սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը հանդիսանում է Եվրոքիմ ռուսական ընկերության պարարտանյութերի խոշորագույն ներմուծողը Հայաստանում, հերթական անգամ սեմինար դասընթաց կազմակերպեց մարզի ֆերմերների հետ՝ քննարկելու և ներկայացնելու պարարտանյութերի տեսակները, նորություններն ու դրանց կիրառման ճիշտ մեխանիզմները։ Ընկերության ներկայացուցիչների նպատակն էր տարածաշրջանում ընդգրկվել լավագույն հնգյակում, ինչն ըստ նրանց հաջողվել է։ Преамбула, любой элемент, почему важно применять НПК? Потому что любой элемент вносит Եվրոխիմը պարարտանյութերի խոշորագույն արտադրողներից մեկն է, ոչ միայն Ռուսաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Մենք արտադրում ենք պարարտանյութերի գրեթե ամբողջական տեսականի, որոնք անհրաժեշտ են գյուղատնտեսների համար։ Այս սեմինարի ընթացքում մենք ներկայացնում ենք պարարտանյութերի նոր տեսակներ, որոնք այժմ գործարկվում են արտադրությունում։ Դրանք նորարարական տեսակներ են, որոնք Հայաստանում մեծ պահանջարկ կունենան։ Մենք ներկայացնում ենք, թե ինչպես է ճիշտ կիրառել պարարտանյութերը, որովհետև նոր տեսակները պահանջում են հատուկ ուշադրություն կիրառման ժամկետների, չափաբաժինների և հերթականության հարցերում։ Մենք համոզված ենք, որ այս նոր տեսակները հնարավորություն կտան ստանալ բարձր բերքատվություն և միաժամանակ նվազեցնել հենց պարարտանյութերի վրա կատարվող ծախսերը։ Դահլիճում ներկա էին մասնավորապես կարտոֆիլի և հացահատիկային մշակաբույսերի մշակմամբ զբաղվող ֆերմերներ։ Նրանց ներկայացվեցին առավել արդյունավետ բերք ստանալու և պարարտանյութերը ճիշտ կիրառելու մեթոդները։ Մոտ 10 տարի արդեն օգտվում ենք Եվրոխիմի պարարտանյութերից։ Այս տեղեկատվական հանդիպումները ստեղծում են միջոց, որպեսզի կարողանանք ստանալ տեղեկատվություն ճիշտ կիրառելու, ճիշտ օգտագործելու, ճիշտ քանակությամբ, այսինքն եթե մենք շատ ենք օգտագործում, դա էլ է վնաս, քիչ օգտագործելն է վնաս, այս տեղեկատվական հանդիպումները տալիս են արդյունք, որպեսզի ճիշտ չափաքանակ օգտագործենք մեր հողերի, մեր ցանքատարածությունների վրա։ Առանց պարարտանյութերի մեր տարածաշրջանում հող մշակելուց եկամուտ ստանալ հնարավոր չէ, դրա համար հիմնականում ցանկացած գյուղացիական տնտեսություն, ցանկացած ֆերմեր օգտվում է պարարտանյութերից։ Այս դեպքում ռուսական արտադրության Եվրոխիմի պարարտանյութերից ենք օգտվում և արդյունքը գոհացուցիչ է։ Օգտագործում ենք պարարտանյութերի տարբեր տեսակներ։ Եվրոխիմից շատ ենք օգտվում, հիմնականում մեր շուկայում իրենք են առաջատարը ռուսական պարարտանյութի հետ կապված Եվրոխիմի։ Դա արդյունավետ է, մեր փորձը տարիների ցույց է տվել, որ այդ ՆՊԿ ասածը Եվրոխիմի շատ արդյունավետ օգտագործել ենք, գոհ ենք արդյունքներից, դե այս դասընթացներն էլ լրացուցիչ մեր փորձի հետ համատեղ ինֆորմացիա կստանանք նոր ամուծությունների հետ կապված, նոր իրանց նոր առաջարկների հետ կապված, դե նորմալ ենք համարեմ ես, որ ունեն առաջընթացներ։ Լավ բերք ստանալն ըստ մասնագետների առաջին հերթին պայմանավորված է ճիշտ մշակմամբ, քանակապես և որակապես համապատասխան պարարտանյութերի կիրառմամբ։ Ֆերմերները նշում են, որ Եվրոքիմի պարարտանյութերը մեկ անգամ օգտագործելուց հետո ապահովում են շարունակական և տեսանելի արդյունք։ Սյուզաննա Խառատյան, Հրաչ Սահակյան, այսօր։